Միջջան, ես ինչ է եղել, ինչ ես ընջղել եսս։ Ինչ պատիլնի, պապ ջան, իբր բարեխիղճ գործ էիր գտե, 2 օր աշխատել գնացիր այդ փողի արաղ առար քեզ։ Ես ինչ ես խոսում, այ Միջջան, ինչի մասին ես խոսում, ինչ է եղել։ Նեյդոյի մասին եմ խոսում, հենց նոր տուն էի գալիս, տեսա թե հետի ոնց դուրս եկավ մեր շքամուտքից, էլի քփություն եք անում իրար հետ։ Այ Միջջան, ոնց կարա տենց բան լինի, հա։ Դու շատ լավ գիտես, որ ես աչքով աչք չունեմ այդ անասունի հետ։ Չի կարա տենց բան լինի։ Ես հույս ունեի, որ կփոխվես, կամ մտքիդ կա գոնե փոխվել։ Հա, Միջ, եթե ուզում ես իմանաս, դու այն ամենասկզբից էլ ճիշտ էիր այդ անասունի պահով։ Մենք մեծերս բաներ կա, որ ավելի ուշ ենք հասկանում ու նկատում, քան դուք երիտասարդները։ Չհասկացա, ինչ ա եղել, որ տենց հասկացել ես։ Կարող է դա մի բանով քեզ նեղացրել է։ Անոնը սպասի, կարող է։ Քեզ դուրսը մահացություն անելուց տեսել եմ, օտիկացի ապուշ դուսա տվե, նեղվել ես։ Չէ, այդ կապ չունի։ Դու ուղղակի այդ անասունի հետ գործ չունես։ Այդ դրա գործը թող ինձ։ Այ պապ ջան, չեմ հասկանում, ի՞նչ է նշանակում թող ինձ։ Դու ուղղակի հեռու մնա այդ անասունից։ Ես չեմ կարող քեզ հասկանալ, պապ։ Հասկանալ պետք չի, դու ուղղակի ասածս արա ու վերջ։ Բա ոնց որ դու ես չէ իմ ասածը անում։ Քանի անգամ քեզ խնդրեցի, ասացի, որ դուրս էլ այդ գործը չանես, դա քո համար չի։ Տղա ջան, գործը։ Ինչի քո արած աշխատանքը հեշտ է, հա? Շատ է լավ ծանր աշխատանք է։ Ուղղակի ուզում եմ քո գործը մի քիչ թեթևացնեմ։ Այ պապ։ Հիշում ես ժամանակին ինչ կարգին մասնագիտություն ունեիր, ինչ անուն ունեիր, ինչ պատիվ ունեիր։ Հա։ Ամեն ինչ էլ շատ լավ հիշում եմ, շատ լավ։ Ուղղակի ձեռքից ես բաց թողեցի։ Հիմա ոնց որ լրիվ զրոյից պետք է սկսեմ։ Ուֆ, պապ, ես քեզ չեմ կարող հասկանալ։ Միջջան, հասկանալ պետք չի։ Ուղղակի ընդունի արածս ու ասածս։ Ամեն ինչ լավ կլինի, խոսք եմ տալիս։ Ես Նարեն ուրացունը չի։ Չէ։ Գնացել է մանգալու, մինչև հիմա չկա։ Ուզում ես ասեմ հիմա ինչ ես մտածում։ Այդ երբանից ես կարողանում մտքերս կարդալ։ Ոնց մեր հանդիպան առաջին իսկ օրվանից։ Ու քեզ այնքան լավ եմ ճանաչում, որքան իմ 10 մատերը։ Այդ դեպքում ասա տեսնեմ, ինչ եմ հիմա մտածում։ Հիմա ես նայում ես աստղերին ու մտածում ես Երանի Վանը ինձ մի 2 օրով քաղաքից դուրս մեր շատ սիրուն տեղեր ավիրի, որտեղ կլինենք ես, Վանս, բնությունը, եկել են ադամանդափայլ աստղերը։ Հիմա դու լուրջ ես խոսում։ Հա, լուրջ եմ խոսում, բայց դեռ շարունակություն կա։ Չէ, խնդրում եմ, արի այսքանով սահմանափակվենք։ Որովհետև դու չկռահեցիր։ Ու հիմա դու ոչ թե իմ մտքերն էիր կարդում, այլ քո երազանքներն էիր ինձ պատմում։ Բայց ասա որ լավ միտք է։ Բոլորովին։ Եվ պետք է խոստովանեմ, որ այդ մասին ոչ հիմա, ոչ էլ երբևէ չեմ մտածել։ Այնպես որ հետո գլուխ չգովաս, որ կարողանում ես մտքերս կարդալ ու որ ինձ ճանաչում ես։ Առավել եւս պետք է կազմակերպել, փախնել քաղաքի թոհուբոհից ու դա մեզ ավելի լավ հնարավորություն կտա իրար ավելի լավ ճանաչել։ Այնպիսի բաների մասին երազի, որ իրականանալու հնարավորություն ունենան, ոչ թե այդպես էլ մնան երազանք։ Բայց ես չեմ երազում, ես արդեն պլանավորել եմ։ Մի քանի օրից մենք 2 օրյա հանգստի ենք մեկնում քաղաքից դուրս, որտեղ ձուկ կորսանք, սունկ կհավաքենք։ Երեկոյան դու ինձ վայրի ուրցով թեյ կհյուրասիրես, կնստենք խարույկի կողքին ու դու իմ աչքերի մեջ նայելով կասես, որ քո երազանքների միակ տղը ես եմ։ Արթնացիր։ Ու համել արդեն տուն գնալու ժամանակն է։ Բայց ես կատակ չեմ անում։ Հենց այսօրվանից գնա տուն, սկսի իրերդ հավաքել ու չմոռանաս տաք հագուստ վերցնել, որտեղ վիշերն էլ հաստատ ցուրտ լինելու։ Դու շարունակիր երազել։ Միևնույն է, ես քեզ հետ ոչ միտեղ չեմ գալու։ Բայց ես քեզ չեմ հարցնում դու գալիս ես թե չէ, ես քեզ ասում եմ գնում ենք ու վերջ։ Նել մի շարունակիր Վան։ Ինչպես ես պատկերացնում, ես 2 օրով քեզ հետ ինչ-որ մի տեղ կամ։ Ուղղակի անհեթեթություն է ասածդ։ Անուշ ես։
Սիրուն ես։ Շատ շուտով, մոտ ապագայում դու արդեն հավերժ իմ կողքին ես լինելու։ Ու այս ուղղակի նախավարժանք է, որ այդ անսպասելի փոփոխությունից ստրեսի մեջ չընկնես։ Աստված իմ ինձ համբերություն է պետք, չէ, շատ մեծ համբերություն է պետք, որ կարողանամ այս ամենը լսել ու հանդուրժել։ Անուշ ջան, եթե ժամանակից նեղվում ես, ես կարող եմ զանգել տիկինի տային, խնդրել, որ քո ճամպրուկը ինքը դասավորի։ Մի անհանգստացի հետ էլ կկազմակերպեմ։ Անուշ, հանգիստ։ Հանգիստ։ Համարսել զանգերից չի պատասխանում, անհանգիստ եմ։ Չասով է ժամին դուրս գալիս մենակով ման գալու։ Լավ դուրն համար ոնց որ եկավ։ Հանկարծ առանց բարի գիշեր ասելու չքնես։ Զանգելու եմ։ Լույս քեզ տեսնողին Նարե ջան։ Դες ինչ ես անում ինչև այս ժամին դրսերը։ Արի ներս։ Դու ուստա ինչ ես անում, արա։ Նարջան, դու արդեն տանն ես, ես էլ հելնեմ իմ գործերին։ Հարց տվի արա քեզ։ Քրոջ դե ուղեկցում։ Միշ ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Դու չէ պետք բացատրես, դու պետք բացատրես Տիկո։ Ընդհանրապես քրոջ դեի ճանապարհում։ Ուրիշ չեմ հասկանում ինչ բացատրություն ես ակնկալում ինձնից։ Նարջան գնացի բարի գիշեր։ Բարի գիշեր, շնորհակալության կարիք էլ չկա։ Բարի գիշեր ու շնորհակալություն։ Նարե ջան, հենց հիմա ինձ բացատրի ես ինչ է նշանակում։ Դու չգիտես իմ ու Տիկոյի փոխհարաբերությունները։ Ոնց ես թույլ տալ ինքը քեզ տուն ճանապարհի։ Միշ, իրականում ոչ թե Տիկոնից տուն ա ուղեկցել, այլ պաշտպանել ա ինձ։ Չհասկացա։ Ոնց թե պաշտպանել, ումից է պաշտպանել։ Երկու հիմարի էի հանդիպել ու եթե պատահաբար Տիկոն այդ կողմերով չանցներ, չգիտեմ ինչ էր լինելու։ Ավելի ճիշտ ոչ մի լավ բան էլ չէր լինի։ Մի տեսակ չեմ պատկերացնում Տիկոն ու պատահաբարը ոնց են համընկնում իրար հետ, բայց հələ բացատրի տենամ այդ ինչ ես խոսում։ Հա, կբացատրեմ, բայց հիմա արի գնանք ներս էլի, ահա որ սոված եմ։ Համ մի բան կուտեմ, ընթացքում էլ կպատմեմ։ Համ էլ շատ լավ հոտ էր գալիս, լավ բան ես պատրաստել։ Դե որ քուրս մինչև այս ժամերը դրսեր էլի, ես պետք է պատրաստեմ ստված։ Արի անցի ներս, բայց թեման մի փոխի, պատմի տենամ այդ ինչ է արել։ Էլ ով է ուզում դաս պատասխանել։ Ես ընկեր Մկրտչյան։ Արի տղա ջան։ Ոյ քու չասրեցի ընկեր Մկրտչյան։ Լսել եմ, դիտմամ ժամանակ էր գիտեր երբ զանգը տալու, այդ ժամանակա ձեր բարձրացնի, թող ուզում դաս պատասխանի։ Ոչինչ Դավիթ ջան, հաջորդ դասին կպատասխանես, դասը նույնն եմ թողնելու։ Լավ ընկեր Մկրտչյան։ Նենց եմ սիրում ես դասամիջոցները։ Նենց կուզեի դասամիջոցները 40 րոպե տևեին, իսկ դասերը 5։ Ամբողջ օրը ստեղ կմնայի, տուն չէի գնա։ Կարող ես խնդրել ծնողներիդ, Թորոս, որ քեզ տեղափոխեն մանկապարտեզ, ինչպես տեսնում եմ, այդ տարիքից դուրս չես եկել։ Իսկապես, Չոբ ջան, ուրեմն կգնաս կընդունվես մանկապարտեզ, համ օր երկու անգամ անվճար հաց կուտես, համ բոլոր կարուսելներից ինչքան կուզես կօգտվես, հիանալի օր կունենաս։ Իբր գիտես ված բան ես առաջարկում։ Հաջորդ դասին համաշխարհային պատմությունից գրավոր են գրելու։ Հուսով եմ հիշում եք։ Այնպես որ դասամիջոցը ճիշտ կօգտագործեք եւ կպատրաստվեք գրավորին։ Ես չեմ հասկանում, Ֆիա Մկրտչյանը անդամ մեզ գրավոր տալիս։ Պարսի Չոբ ջան, հոգնած գալիս է դասի ալարում է հետներս դասանի, գրավորը տալի համար հանգիստ նստում է։ 100%։ Գալիս է, գրավորը տալիս է, մենք էլ մեր համար սուսուփուս բզբզում ենք, ինքը իր համար դասը անցկացնում է գնում է։ Ինչ անենք, չգրենք։ Ո, ես իմ ախպեր։ Հələ մի բան մտածի Չոբ, լուղեղից զորտու։ Չեմ կարող այսօր հաց չեմ կերել, սոված սփորին չեմ կարող մտածեմ։ Ո՞վ է գալիս ինձ խաչապուրի պատիվ տա։ Այսօր քո հույսով չափ։ Դե ես գնամ մի բան ուտեմ, համ էլ կմտածեմ ինչ արժի անել Մկրտչյանի գլխին։ Չոք ոչ մի բան էլ մի մտածի, իրար օգնելով կգրենք։ Հա, ինքը թողեց, մենք էլ օգնեցինք։ Դե համենայն դեպս ավելի լավ է գրավորից 2 ստանանք, քան տիկին Արաշացյանիրա խոսակցություն բերենք։ Հաստատ։ Էդ էլ եք ճիշտ ասում։ Լավ, պատրաստ եմ, այս անգամ էլ թող 2 դնեն։ Ոչ առաջինն է, ոչ էլ վերջինը։
Ինչպիսի զոհաբերություն, Չոփիկ։ Դե գիտես, Չոփիկը այդ տղեն է։ Բարև հարգելի Թորոս։ Բարև, հլո մի րոպե։ Աչխա, Ֆարադեյ, դու ես։ Այո, հարգելի Թորոս, ես եմ։ Այ քո տունը շինվի։ Ես մի օր ոնց ես հասցրել այսպես փոխվել։ Ակնոցը չլիներ չէի ճանաչելու։ Հարգելի Թորոս, սա մեկ օրվա աշխատանք չէ։ Սա ամիսներ շարունակ տանջալից աշխատանք կրելու արդյունքն է։ Այ դիպատ կտրվի, ես ինչ հաճելի տեսք ունես, Սիման կասեր look-it perfect, ճիշտ իմ ջայել վաղտման նման տղա ես դարի, բայց առանց ես լուսամուտնին, գնա դասիկ չուշանաս, ոնց որ քու պսակվելու ժամն էլ ասավ։ Ֆարադեյ, չի։ Ես մեր Ֆարադեյը չի։ Ես ոնց է սիրունացել այ մարդ։ Էսի հաստատ աչքից սիրարվել ա։ Այ Ֆարադեյ։ Սրան տես է։ Վաու։ Չեմ հավատում։ Էս ինչ տիտան է խուժել էս դպրոց։ Շատ սիրուն ես Ֆարադեյ։ Քո շնորհիվ իմ շատ սիրելի դուխին է, քո լավ ընկեր Ֆարադեյը նոր շունչ է ստացել։ Շատ լավ։ Քեզ շատ ասում ես նոր հագուստը, նոր ոճը։ Շշմելու տեսք ունես։ Ամեն ինչ շատ լավ է, բացի տակնոցից։ Հասկանում եմ, բայց դուխին է, ես դա չեմ կարող հիմա փոխել, դու գիտես պատճառը։ Գիտեմ, ու պետք չի, անցած անգամ տեսա ինչ եղավ։ Բայց ոչինչ, ես էդ էլ եմ մտածել, ուրեմն քեզ համար օպտիկական լինզաներ կպատվիրենք։ Դուխին է, գիտես չէ, ես այսպես հագնված մտա խոհանոց, որ նախաճաշեմ ու գամ դպրոց։ Մայրիկս մտավ ինձ տեսավ ու չճանաչեց։ Նա մտածեց, տան մեջ գող կա ու բարձր բղավեց, ես վախեցա։ Դու ծիծաղում ես, բայց իսկապես այդպես է եղել։ Հավատում եմ, մամաց ստիպացել կլինի, որ այս շորերը փոխես։ Ինչ իմացար։ Վայ, ես ամեն ինչ շատ լավ պատկերացնում եմ, ես ամեն ինչ պատկերացնում եմ, թե ինչ է կատարվում ձեր տանը։ Ուղղակի զարմանալին է, որ դու մայրիկիդ չես լսել ու հագուստը չես փոխել։ Որովհետև ես քեզ չէի կարող նեղացնել, իմ շատ սիրելի դուխին է, որովհետև դու այնքան ես տանջվել, որ ինձ հասցնես այս լեվելին։ Շատ եմ սիրում, որ իմ աշխատանքը գնահատում են, my stylish friend։ Չհասկացա ինչ ես ասում, բայց վստահ եմ, որ դու ինձ գովում ես։ Դա, չմոռանաս քայլվածքիդ մասին։
դուրս եկեք, մեր դպրոց ցիվիլիզացիա է մտել։ Ինչ ա եկել։ Ցիվիլիզացիա։ Այսինքն Դե բարերով չեմ կարող բացատրեմ, դուրս եկեք նայեք։ Քելը տենան ինչ է դա։ Նույն թփել թոշն ես էլի, հո զորով չի։ Ճիշտ ասած, ես չգիտեմ այդ բառի բացատրությունը, բայց ձեզ իմանալով, ես գիտեմ, որ դա շատ վատ իմաստ ունի։ Այդ բառը նշանակում է, որ ինչքան էլ ոճդ փոխես, սաներվածքդ, հագուստդ եւ այլն, միևնույնն է նույն դոդիկն ես մնալու, որովհետեւ դա քո բնությունն է, հասկանում ես, քո տեսակը։ Իսկ ես կարող եմ իմանալ, ինչու է այդքան անվստահ իմ հանդեպ Էլեն Նահապետյան։ Որովհետեւ քո նմանները երբեք ցեխից դուրս չեն գա։ Իսկ դուք գիտեք ով եք։ Դուք վհուկ եք։ Դուք չարիքի կույտ եք։ Էլի մի րոպե հիշեմ։ Ձեր հոգին մոխրագույն է։ Դուք թունավոր օձ եք, կոբրա։ Չհամարձակվես, հա։ Մի հատ իրան նայի, իրա խոսալը նայի։ Դու այդքան չկաց, որ ինձ նման բաներ ասես, հասկացար։ Այդ չստացված։ Ես եմ չստացված։ Ուրեմն սկսեմ սկզբից։ Ինձ թվում է դուք կյանքում ինչ-որ լուրջ պրոբլեմներ եք ունեցել, անձնական։ Դուք կյանքում չեք կարողացել կայանալ, ինքնահաստատվել, այո, ձեր կյանքում կան շատ լուրջ խնդիրներ։ Դուք ինձ շատ եք վիրավորում, որպեսզի կյանքում կարողանաք կայանալ։ Տոլոսի այ ոչ այն ծաղրածում։ Լեզուդ քեզ քաշի, թե չէ ունից դուրս կգամ։ Ես քեզնից չեմ վախենում։ Եթե դու հունից դուրս գաս, ես էլ հունից դուրս կգամ ու կպատկերացնեմ, որ դու այստեղ գոյություն չունես։ Ես որ հունից դուրս գամ, դու այստեղից դուրս չես գա, այլ կփախնես, հասկացար։ Դու իսկական աննորմալ ես։ Դու կարիք ունես հոգեբուժի։ Լսի, այդ քեզ է հոգեբուժ պետք։ Պիտի գնաս բուժվես, որպեսզի հասկանաս, որ ինչ որ հագուստ, մազեր եւ այլն փոխելով ուրիշ մարդ չես դառնա։ Նույն դոձիկն ես, Ֆարադեյ։ Նույն։ Շարունակեմ խոսքս։ Ինձ պետք չէ փոփոխվել կամ փոխվել։ Այն մարդը, որի մեջ ապրում է, շատ խելացի, բանիմաց, բարի, ընկերներին հասնող, դեռ այսքան հերիք է թվարկեմ։ Մի խոսքով, մի հրաշք անձնավորություն։ Անդրադառնամ ձեզ, Էլեն։ Ձեզ հարկավոր է դիմել հոգեբուժի, եւ հոգեբուժին անպայման պետք է խնդրեք, որ ձեզ բուժի, քանի որ դուք տգետ, չկայացած, անդասյարակ, Լսի ձայնդ կտրի հերիքա։ Սրան նայեք, մարդա դարձել ինձ մի հատ էլ հակաճառում է։ Ինչ։ Չեմ լսում։ Այսինչ խշշոցներ են այստեղ։ Օծի ֆշոց։ Այստեղ օծ կա։ Ֆարադեյ, դու վախենում ես օծերից։ Փախիր, այո, փախնենք օծերից։ Դոդիկ։ Քիմիական տարերի օգտագործված կոլբա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև երեխան, բարև։ Ասում ինչ է։ Տենաս ի՞նչն է պատճառը այս Ֆարադեյի նոր կերպանափոխությանը։ Հա, իրոք տենասով է իմիջ մեյքերը։ Իսկ թվում է դուխուն է, իրար հետ շատ լավ է։ Մեկը մեկից տխմար։ Խեր տենց ագրեսիվ։ Դու էլ մալադեց, լավը նկատեցիր ինձ։ Այսինքն, Ոչ մի բան։
Նորմալ բան կասես հասկանամ։ Ես քո հետ խոսալու ոչ մի բան չունեմ, գնա Դավոյիդ հետ խոսա։ Այդ կել խոսանք։ Էլի ինչ որ բան ա եղել մար։ Նարին տուն ա ուղեկցել, Միշոն այդքանը ասեց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել երեկվա արարքիդ համար։ Պատկերացնում եմ ինչ բարդակ ես տրվել, որ այս տողերը ինձ ասես։ Տիկո ջան, կարաս են անես շփոշման եմ ասածներից համար։ Միշո, ես չեմ արել դա, որ դու գասին շնորհակալություն հայտնես։ Դա սարանիս աղջիկն է։ Դե ամեն դեպքում փաստացի դու գլուխը դրել ես փորձանքի տակ Նարին ճանապարհելով։ Էլ եմ կրկնում ընկերս, ես դա չեմ արել նրա համար, որ դու ինձ շնորհակալություն հայտնես։ Լավ աղբերս, ապրես։ Դու Ֆարադեի նոր կերպարանափոխությունն ենք քննարկում։ Վերջ տվեք լավ, կարծես թե Ֆարադեին առաջին անգամ եք տեսնում։ Ինչի դուք ամեն օր ընկեր Ֆարադեին այդ նույն տեսքով տեսնում եք։ Բայց շատ ճիշտ է ասում Տիկին Մկրտչյան։ Այսօր պարոն Ֆարադեի իր այդ հակու կապով ամբողջ դպրոցը տակնու վրա է արել։ Վերջ տվեք ասացի։ Ֆարադեի կերպարանափոխության մասին ձեր հիացմունքը կշարունակեք գրավոր աշխատանքից հետո։ Արագացրեք, անցեք դասարան։ Պապ ջան, ինչ էլ իմացար, որ քեզ էի ուզում զանգել։ Բաքո 100 տարվա հերն եմ։ Ես չիմանամ ով իմանա Լիդիա ջան։ Ոնց ես բալես։ Ամեր ջան։ Բարի լույս։ Լավ ես։ Չհասկացա։ Ես ինչ գործ ունի քո տանը։ Պապ, սպասի, ես ճիշտ ասած ուզում եի քեզ զանգեի, այս մասին խոսեի, ուղղակի հիվանդ էինք, մի քիչ վատառողջ էինք, չկարողացա խոսել հետդ։ Հա բայց քո հիվանդ լինելը դրա հետ ինչ կապ ունի։ Հենց հիմա ասա ինձ, ինչա տեղ կատարվում ու ինչ գործ ունի այդ մարդը քո տանը։ Դե ինքն էլ է ջրծաղիկ, պապ։ Երկուսս էլ հիվանդ էինք։ Ամեր ջան։ Բա չես տեսնում էլ վիճակներ ես նայի։ Ոնց որ երկուսս դալմատինի ձակեր ենք։ Ես քեզ ինչ աներ այդ տղա։ Այդ աֆերիստը քո տանը ինչ գործ ունի։ Ինչ ես դու թողել դրան։ Ու առհասարակ ինչա դուրս տալիս այդ արարածը։ Աներ ջան, ճիշտ ասած ես հիվանդացել եմ, ինձ Լիդիան էր խնամում։ Հիմա էլ աղջիկը դա հիվանդացել, ես եմ խնամում։ Լիդիա խոսա քո հետ եմ։ Ինչի՞ չես խոսում։ Պապ, հա, ես ու Էրիկիս պապան մեր տանն ենք ապրում։ Ոնց թե դու դրան ոնց ես նորից տուն թողել։ Ինքը այդքան բանը քո գլխին անելուց հետո այդ տանը դու ոնց կարայիր ներս թողնեիր դրան։ Աներ ջան, արիսած պայմանավորվենք էլի։ Հիմա դու հեռախոսը անջատի, թող ներվերդ մի քիչ հանգստանա, հետո մենք քեզ կզանգենք, ամեն ինչ կբացատրենք։ Թե չէ հələ աղջիկդ վիճակը նայ, կամաց վատանում ես, ակավա սիրտը վատանա ու տենց լավ չլինի, էլի։ Պապ, հա, էլի խնդրում եմ, հիմա իրոք լավ չեմ զգում, հոմե տեսնում ես ջրծաղիկ եմ։ Ես մի քիչ կարգավորվեմ, երեկոյան քեզ կզանգեմ, ամեն ինչ կբացատրեմ, խոստանում եմ։ Սպասում եմ զանգիդ ու բացատրություններիդ, Լիդիա։ Ոնց արա որ հաջորդ խոսալուց դա արդեն քո տանը չլինի։ Հիմա ես ինչ պիտի ասեմ պապային։ Դե ինչ պետք է ասես, խենթանում ես հիմա, ու առանց ինչ ես կարող ապրես։
Էդ պետք է ասես։ Իսկ պարտադիր էր, որ դու մեջ ընկնեիր ու բարևեիր։ Դե ճիշտ ասած, ցենց ոնց որ ռեֆլեքսորեն ստացվեց, էլի 9 օրերը հիշեցի, որ միասին էինք, տենց ասացի բարև եմ աներոջս։ Հա, մեկ էլ ինչս խառնվել էր, մեկը վաղ թե ուշ իմանալու էր այդ մարդը, որ մենք իրար հետ ենք ապրում։ Կարո ջան, մենք իրար հետ չենք ապրում։ Մենք նույն հարկի տակ ենք ապրում, դրանք շատ տարբեր բաներ են։ Հերդ հին մարդը այդքանը չի հասկանա։ Աստված, ոնց եմ ես քեզնից զզվում, Կարո, ոնց, դու չես պատկերացնում ուղղակի։ Ճիշտ ասած, այդ էլ չի հասկանա։ Տափակ։ Այս ոնց որ կամաց հիվանդությունդ նահանջում է, հա? Այս բարապաշարդ ակտիվացել է, պուտիկներդ ոնց որ տենց անցնում է։ Ավեց չունեմ, հա։ Լավ, հիմա այս պապային ինչ եմ ասելու։ Դա զզվեցիր կասես, որ իրար ենք ապրում։ Ինչ եմ ասելու, ինչ եմ ասելու։ Ոնց կա տենց է կասես։ Ի։ Ինչ եմ ասելու։ Ոայ մամա ջան, ես ինչ հոտ է գալիս։ Այ, ես աչքերս կմատմռամ։ Իսկապես անտանելի հոտ է տարածվել։ Դուրս կար 10 րոպեում sense հոտ լսվեր դասարանից ինչ հոտ է։ Բայց իրոք, ինչ զզվելի հոտ է գալիս։ Կարող է ինչ-որ մեկի ուտելիքն է փչացել։ Երեխաներ տեսեք ում պայուսակի մեջ է, պայուսակը դուրս հանեք։ Տիկին Մկրտչյան, մեզ մոտ անհնար է փչացած ուտելիք լինի, բայց Տիկին Մկրտչյան, կարողա ձեր պայուսակում ուտելիք կա, որ վարի ա գնացել։ Ինչ եք խոսում։ Սա անհնար բան է։ Տիկին Մկրտչյան, բայց խնդրում եմ էլի մի հատ ամեն դեպքում գնայեք, այս հոտը հաստատ օթից չեք ավելի դասարան։ Անհնար է դա։ Ալո, բարև շեֆ ջան, ոնց ես, տիկին Լիդիան ոնց է։ Բարև Արմեն ջան, լավ ենք, կամաց դզվում ենք։ Դու ասա, դու ոնց ես։ Լավ ենք, շեֆ ջան։ Հա, ոնց է դե գործերը, կարող ես առանց գլուխ անես։ Ոնց, նեղացնում ես շեֆ ջան, համել ասեմ ինչ հիվանդացել ես ու չես գալիս փապ, գործը շատացել է, հազիվ եմ ճանապարհում հաճախորդներին։ Արա այդ տղայդ չես խոսում։ Այդ ուզում ես ասես իմ ոտը խերով չէր, հա։ Հենց գործից դուրս եմ գալի, գործերը լավանում, ես գալիս եմ վատանում, հա։ Այդ ի՞նչ ես ասում, արա։ Շեֆ ջան, ճիշտն ասած զանգել եմ քեզ ասեմ, որ տեղին առևտուր եմ արել ձեր համար։ Հետո մեր խոհարարին ասել եմ, որ այն քո սիրած թեյքից 2 բաժին սարքի ու առաքեմ ձեր մոտ։ Հա, ուրվորակը հասնի։ Տիկին Լիդիայի հետ անուշ կանեք։ Այ Արմեն ջան, ինչ ես տես նեղություն քաշել, ցավդ տանամ։ Չէ, ինչ նեղություն, շեֆ ջան։ Էդ ինչ անում եմ, ձեր համար եմ անում։ Համել որ շուտ լավանաս գազ փապ։ Հաճախորդների թիվն էլ մի քիչ քչանա, որ ես էլ մի քիչ շունչ քաշեմ, հա։ Ապրես Արմեն ջան, հələ ասա տեսնեմ Արիից ինչ կա։ Խոսացել ես երեխու հետ ոնց է։ Չէ, Մարի հետ չեմ խոսացել։ Դες քանի օրը շատ խառն եմ եղել դրա համար, բայց լավ հիշացրեցիր։ Կակրոս այսօր կզանգեմ մի հատ կխոսեմ հետը։ Հա, լավ կանես Արմեն ջան։ Իմացի ոնց է ինձ տեղյակ բայ անպայման։ Որ խոսամ, կասեմ, որ հիվանդ ես։ Մարին գիտի, որ ես հիվանդ եմ։ Երեխես մեծ սիրտ ունի, բայց սրտի մեջ ես տեղ չունեմ։ Դե այտենց մի ասա, շեֆ ջան, անկախ ամեն ինչից դու այդ երեխու հերն ես։ Ինչքան էլ ինքը ջղայնացած լինի քո վրա, մեկ է։ Ինքը մտահոգվում է քո համար։ Դժվար է Արմեն ջան, այդ ամեն ինչի հետ կարևորը Մարիս լավ լինի։ Այդ իմ համար ավելի կարևոր է։ Բարև ձեզ, ես Ֆարադեի, ոչ, ես կերպարանափոխվել եմ։ Բարև ձեզ, ես Ֆարադեի Ֆարմանյանն եմ։ Բարև ձեզ, ես Ֆարադեի Ֆարմանյանն եմ։ Ես գիտական աշխատանքների հեղինակ եմ։ Այո, ես մեծ ներդրում ունեմ քիմիայի ասպարեզում։ Իհարկե, ես գործնական Ես պետք է շուտ լսած լինեի տուխինեի եւ կերպարանափոխվեի։ Գուցե այդ ժամանակ ես կարողանայի Անուշի սիրտը գրավել ու ես կարող էի ազդել նրա
հոգու նուրբ լարերի վրա։ Ֆարադեյ։ Այո։ Այ քեզ բան։ Էս ինչ կերպարանափոխություն է։ Ես իմ կյանքի երկրորդ փուլն եմ վայելում ու վայելում եմ ամեն մի վայրկյանը։ Իսկ ինչ մեղու է քեզ գծել, որ անցել ես կյանքիդ երկրորդ փուլ։ Ինձ մեղու չի գծել, ինձ դուխիկն է օգնել, որ ես կերպարանափոխվեմ։ Ապրեք, շատ ապրեք, դու էլ դուխիկն էլ մեծ հայրենանվեր գործ եք արել։ Ապրեք։ Իսկապես։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու այդպիսի լավ խոսքեր շռայլեցիր իմ հասեին։ Այս ինչ էր, ձուկ։ Այս ինչ փորձանքի մեջ է, այս ինչ հոտ էր։ Լավ, արի մտնենք դպրոց տեսնենք ես ինչ փորձանքա տեղում գլխիդ։ Վան, ես կարծում եմ, որ կարծես ես փորձանքի մագնիս լինեմ, բոլոր փորձանքները քաշում եմ ինձ։ Լավ, Ֆարադեյ կլինի այդ կաթետրը երակից մեջից հանես, այն մնացած արուն էլ ինձ թողնես։ Հերիքա նվնվաս։ Չէ, միևնույն է, դու ինձ չես հասկանա։ Լսի, մի հատ կլինի ես վիճակիցը դուրս գաս գնանք դպրոց քեզ կարգի բերես։ Aš զարմանում եմ մեկ-մեկ ո՞նց ես դու բանակում ծառայել։ Պատվով, բոլոր հրամանատարները ինձ սիրում էին։ Հա, ով գիտի աննոհոտ էլ երթվում էին։ Դու հիմա կատակ ես անում, բայց իրականում հենց այդպես էլ եղել է։ Ներս գնա։ Ձուկը։ Նման է այդպես մարդու, որ ցուկ կդներ ձեր պայուսակի մեջ։ Այո։ Դու հենց իմացար մենք գրավոր ենք գրելու։ Շատ արագ կազմակերպեցիր այս սրիկայությունը։ Անամոթ, գիտես չեմ հասկանում։ Ես ես բոլորից թե կանչեմ, որտեղ մենք հյուր ունենք եւ կարծեմ բոլորը շատ ուրախ կլեք իրան տեսնելու։ Իրականում մենք գաղափար չունենք, թե այդ ով կարող արած լինի։ Սուտ է։ Լկտի սուտ է։ Մի րոպե, սա ինչ է։ Ոդքաշի կտեսնես ինչա, վայ։ Ինչ անուշ է որու։ Սրանք որսենտ չեն խոսում, ներվերս խախտվում են։ Հա, իրանց ընենց են ցույց տալիս, ոնց որ բոլորի մասին մտածում են։ Լավ, հանգստացեք երեխեք, լավ։ Թորոս ես։ Շահնազարյան ջան, ես լա հեչ։ Դու են ասա, այդ ոնց է եղել, որ սենց է եղել, որ այսպես է եղել։ Ես ասեմ, Շահնազարյանի հետ կանգնած զրուցում էինք, մեկ էլ այս ձուկը վերևից ընկավ ուղիղ գլխիս։